Գյուղ Սվիրի, ախալցիխե։ Շուբիթիձեների ընտանիքի բոլոր անդամները կորոնավիրուսի դեմ արդեն պատվաստվել են։ Պետք է պատվաստվել, որպեսի երկրում ազատ տեղաշարժի հնարավորություն լինի։ Պետք է պատվաստվել, որպեսի մեր երիտասարդները, երեխաները, թոռները և մեր Վրաստանը անվտանգ լինի։ Պետք է պատվաստվել, որպեսի նոր տարի մուտք գործի մեր երկիր և ամենուր։ Ասում են, այսպես ավելի ապահով կդիմավորեն նոր տարին։ Պետք է պատվաստենք քալիք սերնդի համար, աստված գիտի ինչքան եմ ապրելու, մենակ ուզում եմ, որ սեր և խաղաղություն լինի ամենուր, երկու դեղաչափով էլ պատվաստվել եմ, ինձ շատ լավ եմ զգում, երկուսի ժամանակ էլ ոչ մի խնդիր չեմ ունեցել։ Սումուկատ կատավիտանին դա կոյլասակ թխովորով, այիցրատա, այիցրատ էրդի մեորի սատուս, այիցրատ, չենի մամավոլի սատուս, շույլ եմի սատուս, շույլ եմի սատուս, շույլ եմի սատուս։ Ընտանիքում ամեն տարի պատրաստում են ավանդական ամանորյա ճաշատեսակներ, այդ թվում դդումի սերմերով կոզինախ։ Ամանորյա ավանդական ուտեսներից մեկը դա կոզինախն է։ Կոզինախի շատ տեսակներ կան, ընկույզով, կաղինով և դդումի սերմերով։ Հիմա մենք կպատրաստենք դդումի սերմերով կոզինախ։ Նախ և առաջ հալեցնում ենք մեղրը, ավելացնում ենք դդումի սերմերը և երբ սկսում ենք կոզինախը կարմրել, լցնում ենք այն տախտակի վրա, հավասարեցնում ենք և մի փոքր սառչելուց հետո կտրատում։